տենց թվաբանությունը միշտ չի, որ մեծ բան ենք նշանակություն ենք տալիս։ Նրանք այս վերջից իմ մոտ հարցակես, այս որ անդադ գնում ենք 10 միլիոն հայ, միտեղ կա այդ հայերի ցուցակը, թե չկա։ Համոզված եմ, որ չկա։ Ստեղել էլի սրբացման բանն է, հասկանում եք, ֆենոմենն է, որ այդ թիվը սուրբը հանկարծ չկպնեն, ինքը ոչ ավելանում է, ոչ պակասում է, չես կարա փոխես, ինքը 10 միլիոն է, մեկը ասի 10 միլիոն չի, 10 միլիոն 561 հազարը, բոլորը կհարցակվեն, կասեն, այդ տգետ, այդ դիլետանտ, դու որտեղից գիտես, ով է հաշվել եւ այլն, մեկը ասի չէ 9 200 000, կասեն, այդ ստահակ, դու նսեմացնում ես հայերի համաշխարհային ազդեցությունը, դու գրչի մի հարվածով 800 000 հայ ջնջեցիր։ Սա մեր իրականությունն է, սա մեր մասին է, բայց մենք պետք է խոսանք դրա մասին։ Եթե չենք խոսում, ո՞րն է դրա օգուտը։ Հա, բայց վերադառնալով էլի, թվում է, թե ինչ 10 միլիոնի մեջ ընդամենը մի քանի 100 մարդ է Իգոր ծրագրին մասնակցում, այդ ինչ գործոնա, ոչ դա գործոնա, դա շատ կարևոր գործոն, դա նախ քաղաքական ուղերձա, երկրորդը դա իրոք օրգանական կապ է, այդ օրգանական կապերը շատ հազար ներողություն է համատության համար, բայց օրգանական կապերը գենետիկ մակարդակով են ձևավորում, իսկ գեները շատ բան են, անտեսանելի են, ինչպես մի հոգին կարող անտեսանելի լինել միլիոնավոր մարդկանց մեջ։ Եվ ես շատ կարևորում եմ, նաև այս խոսակցությունը, որովհետև հիմա այն, ինչ որ այսօր ասացի, համարում եմ, որ շատ կարևոր բան է, բայց ուրիշ միջավայրում չէի ասի։ Այսինքն պետք է կարող ենք մենք այսօր հանդիպել մեր հանրության տարբեր շերտերի հետ, ամեն լսարան ենթադրում է իր ասելիքը, իր ուղերձը, և ինչ որ հիմա ես ասացի, հնարավոր էր ասել միայն ձեզ հետ հանդիպման ժամանակ։